Կիրակի օրը Օսկարի մրցանակաբաշխությանն առաջադրված ֆիլմերից շատերը բարձրացնում էին կարևոր խնդիրներ՝ կանանց իրավունքներից մինչև Ալզայմերս հիվանդության իրազեկում։ Լավագույն օտարալեզու ֆիլմ անվանակարգում առաջադրված ռուսական Լիվիա Ֆան և վրացական Մանդարիններ ֆիլմը զիջեցին իրենց տեղը լեհ ռեժիսոր Պավել Պավելկովսկու Իդա ֆիլմին։ Մանդարիններ ֆիլմը ներկայացնում է Էստոնիան, սակայն այն վրաց էստոնական համատեղ աշխատանք է։ Այն պատմում է վրաց աբխազական պատերազմի ժամանակ Աբխազիայում գտնվող էստոնական գյուղի մասին։ Լիվիա Ֆան ֆիլմը, որը նկարահանվել է Ռուսաստանի մշակույթի նախարարության աջակցությամբ, պատմում է Ռուսաստանում տիրող անարդարության մասին։ Ֆիլմը արժանացել էր քննադատների բարձր գնահատականին, արժանանալով Ոսկե գլոբուս մրցանակի, դրանով իսկ քննադատության մեծ ալիք բարձրացնելով Ռուսաստանում։ Զվյագինցևը հնչող քննադատություններին հետևյալ կերպ է արձագանքում. Իհարկե, եթե հայելում տեսնում ես սեփական արտացոլանքդ եւ այն քեզ դուր չի գալիս, ռուսական ասացվածքի պես սկսում ես հայելուց նեղանալ։ Ռուսաստանում մեծ աղմուկ բարձրացրած ֆիլմի քննադատները հավաստում են, որ ֆիլմը Ռուսաստանի դեմ լարված արևմուտքի գովեստը ստանալու քայլ էր Զվյագինցևի կողմից։ Մինչդեռ ֆիլմը չարժանացավ լավագույն օտարալեզու ֆիլմ անվանակարգում ամերիկյան բարձրագույն Օսկարի մրցանակին։ Ինես Ամխիթարյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։